Բարի լույս։ Այո, սա ոչ թե բարի, սկսում է իր աշխատանքը, մենք պարզապես ուզում ենք միասին ձեզ դրական է փոխանցել։ Ձեզ հետ Սուրեն Արուստամյանն է, Անահիտ Գիրակոսյանն է, 21 TV-ին, Արման, Էրնեստ եւ բոլոր լավ մարդիկ, ովքեր կադրից դուրս աշխատում են ձեզ համար։ Մենք էլ ձեզ ասում ենք բարի լույս եւ մաղթում, որպեսզի ձեր լույսը լինի բարի ու խաղաղ ամենակարևորը։ Իսկ քանի որ ձայնային հատված ապում են Ռոման, ուրեմն Ռոմա Ռաման, հենց այս պահին հետաքրքիր ելևէջներ լավ երկ արտանանալու համար գնացինք։ Այս առավոտ լավ ելևէջներն ու լավ դրամատրությունն ապահովեցինք, մի քիչ էլ բարին ապահովենք ձեզ, որովհետև այն ինչ անում է մայիսը, հաստատ վարակիչ է բոլորիս համար։ Անշուշտ եկեք այս պահին բարության չափաբաժին լցնենք մեր եթերում ձեր ներկայությամբ եւ իրական հույզեր ստանանք։ Բարի մայիս։ Ա Ой, ой, спасибо большое. Это мне, а это вам. Это вам подарочек. Держите, улыбайтесь. Нет, ничего страшного. Вам подарочек, вы улыбаетесь лишь раз, ладно? До свидания. Երաշտությունը կարծում եմ հիմա տեղին կլիներ։ Անշուշտ երաշտություն, որից հետո կողջնենք մեր հյուրերին։ Անպայման։ Վերադարձանք տաղավար եւ ճիշտ ժամանակն է ներկայացնելու մեր հզոր հյուրերին այսօրվա։ Այո, տեսեք մի քիչ հեռու ենք նստել նույնիսկ ես։ Ահա, Սուրեն մի քիչ վախեցած է, բայց հիմա ամեն ինչ կբացատրենք եւ այսպես այսօրվա մեր հյուրերն են Նարեկ Նիկողոսյանը, ով ազատ ոչ իմ շամարտի Եվրոպայի չեմպիոն է։ Բարի լույս Նարեկ ջան։ Բարի լույս։ Ինչպես նաև Ռազմիկ Եփրեմյանը, ով ազատ ոչի ըմշամարտի Եվրոպայի փող չեմպիոն է։ Բարի լույս։ Բարև ձեզ տղերք, ո՞նց եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, 18 տարեկան եք, արդեն չեմպիոն, փող չեմպիոն։ Այո։ Սենց միջև ուր եք գնալու։ Միջև օլիմպիական չեմպիոն։ Ահ, կան է պատակ, կա ձգտում, բայց ես կուզենամ գանք ամենասկզբից, ինչպես ընտրեցիք, հա, հենց ազատ ոչի ըմշամարտը։ Ով խորուրդ տվեց։ Պատահական էլ երևի ավելի շատ պատահական ստացվեց ու տենց որ տեսանք որ ստացվում է մարտիշների օգնությամբ արդեն շարունակեցինք էլի ավելի խորացվեց։ Դուք իմ պապան էլ էր պարապել շամարտ, տենց ես էլ սկսեցի պարապել։ Տենց ամեն լավ փոքր ժամանակից եք պարապել։ Ես 8 տարեկանից։ Ես 6 տարեկանից։ 8 եւ 6 տարեկանից եւ արդեն չեմպիոն ու փող չեմպիոն։ Սա հրաշալի արդյունք է իրականում։ Մի քիչ կպատմեք ձեր մանկությունից ու առհասարակ սպորտը ինչով է օգնում եւ խանգարում։ Օրինակ ունեցել եք ամբակային խաղերը, հավես ժամանակներ, թե միայն պարապմունքներ եւ Չէ, ունեցել ենք բնականաբար պարապմունքից, դե համարները ավելի շատ ազատ ենք շատ լինում։ Մանավանդ փոքր ժամանակ ազատ եղել ենք, էլի երկար ժամանակ։ Բայց հիմա արդեն որ տարիքով մեծ ենք արդեն զբորներ հավաքների ենք մասնակցում, մրցումները շատ են լինում, ավելի քիչ ժամանակ ունենք էլի արդեն հիմա։ Արդեն սպորտի ուղղվածությամբ եք զբաղված։ Իսկ հետաքե դպրոցում ինչպես է, զիջումներ եւ այլն։ Դե բնականաբար մեր չեմպիոններին չզիջեն, չէ՞։ Շարունակությունը ուսման հետ կապված, հա, լինելու է ո՞նց։ Դե քոլեջում ենք սովորում, այնտեղ 4 կուրս է, 4 կուրսից հետո գնում ենք միանգամից ֆիզկուլտ ինստիտուտ սովորելու, եթե չեմպիոն ես կամ մրցանակակիր, անվճար ընդունվես ֆիզկուլտ ինստիտուտ մեր քոլեջից, հա, առանցքնության ընդունվես ֆիզկուլտ։ Արդեն ընդունված ես, ի՞նչ լավ։ Շոկով է, ձեր ծնողները հիմա երևի հպարտ-հպարտ էկրանից այն կողմ նստած հետևում են իրենց։ Հպարտանալու բան։ Տղաներին իսկապես հպարտանալու են եւ հնարում ես ձեզ երիտասարդ։ Անցած տարի եք չեմպիոնի եւ փող չեմպիոնի կոչումը ստացել։ Իսկ նախ անցած տարի ինքը 3-րդ տեղը գրավել Եվրոպայի առաջնությունում, ես աշխարհի առաջնությունում եմ 3-րդ տեղ գրավել։ Օ՜, հրաշալի, այսինքն տարեց տարի յուրաքանչյուրը դել ավելի տեղեր է գրավում։ Ինչպիսին է առհասարակ ազատ ոչի ըմշամարտի վիճակը Հայաստանում, հա, վիճակագրության մասով, անհրաժեշտ պարագաներ, միջոցներ, ֆինանսներ ներդրվում են։ Այո, ամեն ինչ էլ կատարվում է Հայաստանում,
Եվ լավ զարգացած է, էլի սենք կարելի ասել։ Այո, երբ որ դիտում ես այդ մրցումները, հա, տեսնում ես, որ բավական շատ են մեր մարզիկները եւ լավ պատրաստված։ Հա, անցած տարի մենք այդ Եվրոպայ առաջնությունում թիմային հաղթեցինք ընդհանուր այդ Եվրոպայ առաջնությունը մեր թիմային արդյունքով։ Պատմության մեջ առաջ անգամ է նման դեպք գրանցվում, որ Հայաստանը թիմայինով Եվրոպայում առաջին տեղն է գրել։ Իսկապես, Հայաստանը միշտ անհատական սպորտի մեջ է, չէ՞։ Մենք բոլորը սոլիստ ենք։ Թիմային են հաղթել։ Մի քիչ խոսեք այն մասին, այն տպավորությունը, երբ որ դառնում եք չեմպիոն, հա, այ ինչ է դա, վաո։ Ահա նկարագրելի է, չեմ կարող ասել այդ պային, ինչ է կատարվում։ Ինչի մասին եք մտածում այդ պային։ Այդ պային ավելի շատ մտածում ես, որ այդ զուր չէր էլի այդքան քո աշխատանքները, չարչարանքները, քո մարզիչի աշխատանքները, ոնց որ արդեն ի կատարա էլի դառնում ամեն ինչ, արդեն հպարտ էս էլի լինում դե։ Չեմպիոն, փող չեմպիոն դառնալուց հետո ձեր ու մարզիչի միջև ինչ խոսակցություն է տեղ ունեմ, թե ասում եք նահանգիս թանկը ստացի հիմա։ Չէ, դե ժամանակ Եվրոպայի առաջնությունից հետո պատրաստվում էինք արդեն մյուս մրցումներին։ Մենք երբ որ ես դարձել եմ Եվրոպայի չեմպիոն, դա եղել է մինչև 17 տարեկաների առաջնությունը։ Հիմա մենք արդեն երիտասարդների մեջ ենք ընդգրկվել, ահա։ Այո, հիմա պատրաստվում ենք երիտասարդների Հայաստանի առաջնությանը, մի 5 գորից երևի կլինի։ Թուլանալ չկա եւ միմիայն առաջ, հա։ Ինչքան ժամանակ եք մարզվում օրվա մեջ, քանի ժամ եք մարզվում։ Օրվա մեջ 2 անգամ առավոտ եւ Երկու տեղ երկու ժամ էլի, երկու ժամ ու կես։ Իսկ նաև հատուկ սնդակարգ եք պահում։ Դե պետք է պահենք, բայց չենք պահում էլի։ Չեք պահում։ Դու մարդիկ անկեղծ ես։ Պետք է պահենք, բայց չենք պահում։ Ինչն է դժվար այս ամեն ինչում, հա՞։ Արդյունքը թե process-ը։ Process-ը ավելի շատ։ Որ process-ը լավ է սանում, արդյունքը լինում է էլի, դժվարը պարապելն է։ Այսինքն այդ ընթացքն է, որ կամքի ուժը զարգվում ու մինչև վերջ գնում ես։ Եղել է, որ դες զրկեք շատ կարևոր միջոցառումներից, ընտանեկան հավաքույտներից, որովհետև պիտի պարապեք։ Այո, շատ հաճախ։ Շատ հաճախ։ Իսկ տանը ո՞նց են վերաբերվում այդ ամեն ինչին։ Լավ, նոր բռնում են մտնում։ Իսկ մայրիկները անհանգիստ չեն լինում, քորացա ես երեխուս բան չլինի։ Սովորել են արդեն։ Սովորել են, վնասվածքներին էլ են սովորել։ Այո։ Իսկ եղել է պահ, որ հիասթափություն եք ապրել, ասել եք վերջ, չեմ ուզում։ Չէ, որ ասենք չենք ուզում, դա չէ, բայց հիասթափություն հա եղել են։ Ինչ որ անարդար որոշումներ։ Անարդար չէ, լի պարտություններից հետո հիմնականում լինում են էլի։ Դատարկություն։ Հա։ Ասում եմ, որպեսի հաղթես, պիտի նաև պարտվես, հա, պիտի նաև կարողանաս պարտվել, որպեսի հաղթես։ Ինչ է կարծում, ինչ է սպասում ձեզ հաջորդ տարի, ինչ ինտենսիվության են գնում ձեր պարապմունքները եւ հեսա Հայաստանի առաջնությունը, դրանից հետո արդեն Եվրոպայի աշխարհի առաջնությունները։ Երևի լավ կլինի ամեն ինչ։ Աստծո հաջողությամբ հաղթենք Հայաստանի առաջնությունը։ Մնացած է արդեն կերևը էլի։ Դուք այնքան հստակ, հասուն, նպատակասլաց ու արդեն գիտեք, չէ՞, եւ երազանքներ եւ բան, այսպես մեզնից հստակ գիտեք, այս կենքից ինչ եք ուզում։ Մեզ մնում է միայն ձեզ ասել շատ-շատ մեծ շնորհակալություն ձեր կատարած ընթացքի համար, աշխատանքի, մրցանակ բերելու, չեմպիոնի, փող չեմպիոնի, երկուսը տելիսկոպես արժանի հրաշք տղաներ եք։ Մենք սիրով էլի կբարձրացնենք ձեր հաջողությունները այս եթերից։ Շնորհակալ ենք շատ։ Ապրեք այդպես, պինդ գնացեք առաջ, հաղթանակներ գրանցեք, աշխ արը գրավեք ու ապացուցեք, որ մենք ուժեղ ենք։ Ձեզ ուժ ու էներգիա, ծնողներին էլ դե համբերություն սիրելներ, սա իրենց ընտրությունն է։ Իսկ ես ձեզ կհամարեմ իմ եղբայրները, որ ինչ որ բան պատահի կարամ, չէ՞ ձեզ։ Համարը կվերցնես տղերքի քեզը։ Ձեզ հաջողություններ։ Մեր մարզիկներին ճանապարհենք ու ամփոփենք ծրագիրը։ Շնորհակալություն մեր հյուրերին, իսկապես առողջություն ամենաթանկ բանն է, որ երբեք ոչ մի ժամանակ չի կարող վերադարձնել, այնպես որ գործեք այսօր եւ հիմա առողջ մարմնում, առողջ հոգի, հետևեք ձեզ ֆիզիկապես, որպեսզի հանգիստ ու խաղաղ լինեք նաեւ հոգեպես։ Ձեզ հետևել ընթացքում հետևեք նաեւ մեր ծրագրին։ Իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում Ջուլհակյաններին եւ Կլիմտին։ Այո, շնորհակալություն ձեզ, սիրելիներ, մնացեք բարով, սիրուն։ Լավ եղեք։